Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ հիմա խոսել, քանի որ առավոտից մի քանի գրառում եմ արել հրադադարի հետ կապված, այժմ ուզում եմ խոսել հրադադարի, այսպես ասած, ճակատագրի մասին։ Հիմա արդեն պարզ է, որ հերթական անգամ չստացվեց հրադադարը պահպանել։ Ես հիմա իհարկե չեմ կարող ասել, թե ինչպիսին կլինի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների և նախագահների արձագանքը դրան, բայց պետք է իմանաք, որ հայկական կողմը ամեն ինչ արել է, որպեսզի հրադադարը պահպանվի և ըստ էության Պաշտպանության բանակը Լեռնային Ղարաբաղի առավոտից շատ զսպված է եղել, բայց այնուամենայնիվ օրվա երկրորդ կեսին ըստ էության կարող ենք արձանագրել, որ հրադադարը տեղի չի ունեցել, չհաջողվեց արդեն երրորդ անգամ պահպանել։ Առաջին անգամ հիշեցնեմ Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ էր հրադադարի համաձայնություն ձեռք բերվել, երկրորդ անգամ Ֆրանսիայի նախագահի, երրորդ անգամ արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի միջնորդությամբ և ըստ էության նաև Միացյալ Նահանգների նախագահը երեկ ըստ էության վստահություն էր հայտնել, շնորհավորել էր նույնիսկ ինձ և Ադրբեջանի նախագահին Թվիթերում արած գրառման միջոցով հրադադարի ձեռքբերման կապակցությամբ։ Մենք իհարկե դեռ չգիտենք, թե վերջին նախաձեռնության հեղինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը ինչպես կարձագանքի հրադադարի ձախողմանը, տապալմանը, բայց ես ուզում եմ ասել, ես իհարկե ճիշտ է չգիտեմ հաղորդագրություն եղել է թե չէ, բայց կեսգիշերն անց հեռախոսազրույց եմ ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոյի հետ և իրեն ուղիղ ասել եմ, քանի որ սա իրենց համար առաջին հրադադարն է, իսկ մեր համար արդեն երրորդը, ես կարող եմ մոտավորապես կանխատեսել, թե ինչ է տեղի ունենալու վաղը։ Ասել եմ հետևյալը, որ վաղը մեծ հավանականությամբ հրադադարը չի պահպանվի և մեծ հավանականությամբ Ադրբեջանը կասի, որ հայկական կողմն է հրադադարը խախտել և այլն և այսպես շարունակ։ Բայց հիմնական հարցը, որ ես դնում էի ԱՄՆ պետքարտուղարի առաջ, հետևյալն էր. եթե հրադադարը տեղի չունենա, ինչպես ենք պարզելու, թե ով է դրա մեղավորը, և երկրորդը, ինչ հետևանքներ է ունենալու հրադադարի խախտումը այն խախտող կողմի համար։ Ես իհարկե հիմա կոռեկտ չեմ համարում ասել, թե ինչ է պատասխանել ԱՄՆ պետքարտուղարը իմ այդ հարցերին, ես հույս ունեմ, որ այս հարցերի պատասխանները այսօր արդեն, քանի որ Միացյալ Նահանգներում լուսանում է, արդեն լուսացել է, արդեն գործնականում աշխատանքային օրը ամբողջությամբ մտել է ուժի մեջ, ես հույս ունեմ Միացյալ Նահանգները և նախագահ Տրամպը կպատասխանեն կամ Միացյալ Նահանգների պարտադիր պաշտոնական ներկայացուցիչը կպատասխանի հարցին. արդյոք իրենք պարզեցին, թե ով է խախտել, ում գործողությունների արդյունքում է խախտվել հրադադարը և եթե պարզեցին, ինչ հետևանքներ է դա ունենալու հրադադարը խախտած կողմի համար։ Ես սա կարծում եմ շատ կարևոր է։ Կարևոր է նաև հասկանալու համար, թե հիմա այսօր մենք ինչ և ինչպիսի աշխարհում ենք ապրում։ Հիմա եկեք մտածենք հետևյալը. պատկերացնում եք մի իրավիճակ, երբ Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի նախագահների ջանքերը հրադադար հաստատելու, առայժմ միայն հրադադար հաստատելու և հարցի դիվանագիտական լուծում գտնելու անցնում են ապարդյուն։ Ընդ որում ես ուզում եմ ասել, խնդրում եմ հանկարծ որևէ մեկը չկասկածի և Ռուսաստանի Դաշնության և Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների նախագահների անկեղծությանը հրադադար հաստատելու։ Այսինքն երեք նախագահները
ամենայն անկեղծությամբ եւ այն ուզում այդ հրադադարը հաստատվի ամենայն անկեղծության առանց որևէ տոկոսի, այսպես ասած, կասկածի ես սա կարող եմ ասել։ Եթե այլ բան չասենք, եթե այս թեմայով, որովհետև ես նկատեցի ինձ ասեցին, որ այս թեմայով էլ քննարկումներ կան, թե ինչքանով են անկեղծ նախագահների ջանքերը, եկեք պարզ տրամաբանությամբ գնանք այդ երկրների, այդ տերությունների ղեկավարները իրենց պատասխանատվությունն են, իրենց անունն են դնում այդ հրադադարի ջանքերի տակ։ Այսինքն ուրիշ բան, որ հաշվի չառնենք, միայն այս փաստը հասկանալի է, պարզ է հասկանալու համար, որ նախագահները իսկապես անկեղծորեն են ուզում հասնել հրադադարի։ Հիմա Միացյալ Նահանգների դեպքում այս հարցը ավելի է սրվում, որովհետև Միացյալ Նահանգներում հիմա նախընտրական արշավ է եւ ըստ էության հիմա խոսքը գնում է միջազգային իրավիճակի վրա ազդելու նախագահ Տրամպի, այսպես ասած, կարողությունների վրա, որը կարող է պոզիտիվ առումով պոզիտիվ ազդեցություն ունենալ ընտրարշավի վրա, նեգատիվ դեպքում կարող է նեգատիվ լինել։ Իհարկե մենք պետք է դեռ սպասենք նախագահ Տրամպի կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների արձագանքին այս իրավիճակին, բայց եթե Ռուսաստանի Դաշնությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիան չեն կարողանում հրադադար հաստատել այս հակամարտության գոտում, սա մեզ ինչ եզրակացության կարող է բերել։ Եթե այդպես է, սա նշանակում է, որ մենք հենց հիմա ապրում ենք բոլորովին նոր, լրիվ ուրիշ աշխարհում եւ պետք է հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում այդ աշխարհը։ Բայց մյուս կողմից նաև ուզում եմ արձանագրել, որ սա ուղղակի միտք է, ես չեմ պնդում, որ այդպես է, որովհետև դեռ հույս ունենք, որ 3 նախագահների ջանքերը կոնկրետ արդյունքներ կտան, բայց որ այս պահին ունենք այս իրավիճակը, փաստ է։ Հաջորդ հարցը, որը շատ կարևոր է այդ հարցի պատասխանը ունենալ։ Գուցե այդ մենք ենք մեղավոր, Հայաստանը, մեր դիրքորոշումներով, որ հնարավոր չի լինում հրադադար հաստատել կամ հարցի կարգավորման հասնել։ Ես ուզում եմ, որ դուք իմանաք, սիրելի հայրենակիցներ, ինչքանով սա ձեզնից մի մասին դուր կգա, մյուս մասին դուր չի գա, ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ այս ողջ ընթացքում մենք եղել ենք մաքսիմալ ճկուն։ Եվ այդ ճկունության ընթացքում եկել ենք այն եզրակացության, որ Ադրբեջանը ոչ թե հարցի կարգավորում է ուզում, այլ ըստ էության ուզում է Ղարաբաղի կապիտուլյացիա։ Ընդ որում այսպես ասած պահանջարկը ոչ միայն այսօրվա, այլև պատերազմից առաջ գոյություն ունեցող պահանջարկ է։ Այսինքն ես մի քանի անգամ ասել եմ, այնտեղ որտեղ մենք ճկունություն ենք ցուցաբերել, որևէ ճկունություն, տեսական կամ գործնական մակարդակի, այդ ճկունությունը ընդունելի չի եղել արդեն Ադրբեջանի համար։ Եթե մենք որևէ բանի համաձայնվել ենք, դա արդեն ընդունելի չի եղել Ադրբեջանի համար, որովհետև նրանք ցանկացել են ավելին։ Քաջալերված լինելով Թուրքիայի կողմից, թե չքաջալերված լինելով, այս պահին բոլորովին էական չէ։ Եվ այսպիսով մեր արձանագրումն այն է, եւ մենք դա պիտի հստակ արձանագրենք, որ Ադրբեջանը հիմա առավել եւս ոչ թե Ղարաբաղի հարցի կարգավորում է ուզում, այլ ուզում է առնվազն Ղարաբաղի կապիտուլյացիա։ Հիմա ես ուզում եմ մենք շատ հստակ պատասխանենք մի հարցի. հայ ժողովուրդը պատրաստ է արդյոք փոխզիջումների։ Ես կարծում եմ, որ այո, հայ ժողովուրդը պատրաստ է փոխզիջումների։ Ես կարող եմ ասել, որ հայ ժողովուրդը նույնիսկ մենք պատրաստ ենք նույնիսկ ցավոտ փոխզիջումների, բայց արդյոք հայ ժողովուրդը
պատրաստ է կապիտուլյացիայի։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը ոչ մի պարագայում պատրաստ չէ կապիտուլյացիայի եւ հայ ժողովուրդը պետք է, ինչքան էլ սա անհնար է թվում մեր սահմանափակ ռեսուրսների տրամաբանության մեջ, հայ ժողովուրդը պետք է ռեսուրսներ գտնի դիմակայելու եւ իր իրավունքները պաշտպանելու, ընդ որում իր իրավունքները պաշտպանելու, այո, մենք հիմա հաշվի առնելով նաև մեզնից ակնկալվող միջազգային ճկունությունը, մենք պետք է այնուամենայնիվ ուժ ունենանք, այսպես ասած, գործել մեր շահերի եզրագծին, մեր շահերի կարմիր գծերին մոտիկ, բայց մյուս կողմից անհնար է պատկերացնել, որ հայ ժողովուրդը գնա կապիտուլյացիա եւ հետեւաբար մենք պետք է գտնենք ռեսուրսներ, որպեսզի կարողանանք մեր շահերը պաշտպանել։ Եվ ընդ որում մենք պետք է գտնենք ռեսուրսներ, որպեսզի կարողանանք իրավիճակը դարձնել այնպիսին, որ Ադրբեջանի պահանջը այլևս լինի ոչ թե Ղարաբաղի կապիտուլյացիան, այլ լինի փոխզիջում։ Այսինքն Ադրբեջանի համար ընդունելի լինի փոխզիջումային տարբերակ։ Եվ սա է ամենակարևոր խնդիրը, որ մինչև հիմա թույլ չի տվել լուծել Ղարաբաղի հարցը, որովհետև Ադրբեջանը պատրաստ չի եղել եւ հիմա առավել եւս պատրաստ չէ, ինչու առավել եւս, որովհետեւ այդ ռազմական այդ ֆոնին պատրաստ չէ փոխզիջման եւ մենք պետք է ռեսուրսներ գտնենք իրավիճակի վրա ազդելու այնպես եւ նույն ժամանակ լինելով շատ ճկուն եւ ելի եմ ասում գործելով մեր շահերի եզրագծի վրա, մեր շահերի եզրագծին մոտիկ, որպեսզի մի կողմից միջազգային հանրության համար լինենք կառուցողական, մյուս կողմից այնուամենայնիվ մեր շահերը կարողանանք պաշտպանել, երրորդ կողմից նաև Ադրբեջանին կարողանանք հակել փոխզիջման ընդունելիության։ Եվ սրա համար մենք պետք է մեր բոլոր ռեսուրսները կենտրոնացնենք։ Ինչ է նշանակում մեր բոլոր ռեսուրսները կենտրոնացնենք։ Մենք պետք է հասկանանք, որ սա իսկապես շատ ճակատագրական պահ է եւ որևէ մեկը, մեզնից որևէ մեկը, բացարձակապես որևէ մեկը չի կարող հույս ունենալ, որ այ երևի կգտնվեն ուժեր Հայաստանի ներսում, Սփյուռքում եւ այլն, որոնք այս հարցը կլուծեն։ Այս հարցի լուծման մի տարբերակ կա, որ հայ ժողովրդի յուրաքանչյուր ներկայացուցիչ այս օրակարգին նվիրված լինի նույնպես եւ նույնչափ, ինչքան որ նվիրված կանգնած են այն զինվորները, որոնք իրենց դիրքը թեկուզ կյանքի գնով չեն լքում։ Մենք պետք է այսօր շատ է խոսվում առաջնագծում տեղի ունեցողի մասին, մենք պետք է արձանագրենք, որ մենք առյուծի նման տղերք ունենք, առյուծի նման, որոնք բառիս բուն իմաստով առյուծի նման կռվում են։ Եվ մենք նրանց պետք է պատշաճ գնատանքի արժանացնենք։ Բայց մենք պետք է իմանանք նաև, որ ընդ որում սա նորություն չի, ես համացանցում տեսա Վազգեն Սարգսյանի ելույթը 90-ականներին, երբ որ նա խոսում էր մարտի դաշտից փախածների մասին։ Այսօր էլ մենք ունենք այդպիսի երևույթ եւ կա, իհարկե պատերազմում փլավ չեն բաժանում։ Իհարկե պատերազմը որոշակի իր հետ բերում է նաև քաոսային իրավիճակներ, բերում է խառնաշփոթ եւ այլն եւ այդպես շարունակ։ Մեր հանրության մեջ պետքա լինի այդ տրամադրությունը, որ որևէ պատճառաբանությամբ մարտի դաշտից փախածը պետքա արժանանա
հանրային ամենասուր պարսավանքի, որևէ պատճառ կարող են բերել, որևէ պատճառ։ Բայց եթե մենք այս օրակարգի առաջ ենք կանգնած, պետք է մենք այս հարցի շուրջ համազգային կոնսենսուս ունենանք։ Բոլոր այն մարդիկ, ովքեր որևէ պատճառով լքել են իրենց վստահված պոստը, տեղը, դիրքը, այդ մարդիկ պիտի իմանան, որ իրենք արժանանալու են հանրային պարսավանքի եւ որևէ պատճառաբանություն դրա համար չի ընդունվելու։ Եվ ելի եմ ասում, մենք բոլորս պետք է պատրաստ լինենք կանգնել, ինչը չի նշանակում, որ մենք չպետք է պատրաստ լինենք փոխզիջման։ Ընդհակառակը, որպեսզի այսօր մենք փոխզիջումային լուծման հասնելու հնարավորություն ունենանք, մենք պետք է կանգնենք, որովհետև ասում եմ Ադրբեջանը ուզում է համաձայնել միայն Ղարաբաղի կապիտուլյացիային բառից բուն իմաստով եւ հայտարարում է, որ այս ճանապարհին գնալու է մինչեւ վերջ։ Հստակ է հայտարարում, որպեսզի մենք հնարավոր դարձնենք փոխզիջումը, որպեսզի հնարավոր դարձնենք կառուցողական խոսակցությունը, մենք պետք է կանգնենք։ Շատ դժվար է, շատ ծանր է։ Սրա համար ելի եմ ասում, մեզնից յուրաքանչյուրը պետք է իմանա, որ չկա ուրիշ մեկը, որ գնալու է այդ հարցը լուծի։ Ամեն մեկս, եթե մենք ազգովի Հայաստանում, Սփյուռքում, ամենուր կին տղամարդ կանգնեցինք, մենք Ադրբեջանի հետ կարողանանք կառուցողական երկխոսություն ծավալել։ Չկանգնեցինք, ուրեմն փախնելու տեղ էլ չի լինելու։ Սա է ամենակարևորը, որովհետև ասում եմ, մենք մեր ըստ էության մեր շահերի եզրագծին ենք գտնվում։ Ու կամ ասենք ենթադրենք դուք պատկերացնում եք ինչա տեղի ունենում, ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն տարածել է, հույս ունեմ դուք կարդացել եք, որ բժիշկը եւ քաղաքացին իրար հետ համաձայնության են գալիս, որպեսզի գրեն, որ կորոնավիրուսով հիվանդ է կամ չգիտեմ ինչով հիվանդ է, որպեսզի զորահավաքից խուսափի որևէ մեկը։ Հասկանում եք, միջև մեր հանրության մեջ այս դեպքի շուրջ չի ձևավորվել հստակ անառարկելի, դատապարտելի, որ այդ մարդը հետո ամաչի ուղղակի փողոց դուրս գա։ Այստեղ է խնդիրների խնդրեմը։ Իհարկե կարող են պատճառաբանություն բերել։ Այ հիմա մեկը էկրանին նստած ինձ օրինակ կարող ասի, ինչ կաբինետում նստել ես, դու գնա առաջնագիծ։ Այլի գնամ առաջնագիծ։ Ինչ որ մեկը այստեղ պետքա նստի։ Եթե պահանջնենա, որ ես այդտեղից գնամ, եթե իմանամ, որ դա է ժողովրդի ուզածը, ես դա էլ կանեմ։ Ես ասել եմ ազգային ժողովի ամբիոնից։ Ես պատրաստ եմ հանուն մեր հայրենիքի զոհվելու, բայց այստեղ պետքա լինի, կարող է ասի, որ ենթադրենք գլխավոր շտաբի պետը թող գնա կամ պաշտպանության բանակի հրամանատարը թող գնա կռվի։ Հա շատ լավ, բայց ինչ որ մեկը պետքա լինի, չէ՞ պաշտպանության բանակի հրամանատար։ Այսինքն այս միտումը ո՞նց է այսօր Հայաստանում, ես դա չեմ հասկանում։ Եթե հիմա այսօր քարտեզ նաև հրապարակվեց, ինչ որ ռազմական եւ այլ անհաջողությունների մասին խոսում ենք, այդ անհաջողությունների հիմքը պետքա փնտրենք այստեղ, որ այսօր հենց հիմա այսօրվա Հայաստանում կա բժիշկ եւ կա քաղաքացի, ովքեր իրար հետ համաձայնության են գալիս, որ կեղծ տեղեկանք տան, թե իբր կորոնավիրուս է կամ չգիտեմ ինչ, որ դուք պատկերացնում եք, այդ մի դեպքն է բացահայտվել, ինչքան դեպք կա այդպիսի։ Իսկ այսպիսի դեպքերի արդյունքում բաց է մնում մեր զինվորների թիկունքը։ Բաց է մնում մեր հատկապես այն զինվորների թիկունքը, ովքեր հերոսի նման կռվում են։ Մենք այդ մարդկանց դավաճանում ենք, այս է դավաճանությունը։ Ասում են դավաճաններ չփնտրենք, բայց այն ինչ տեղի է ունենում դավաճանությունը, որովհետև կարող է այդ մի կեղծ տեղեկանքով մարդ է, պիտի կարող է զինվորին հաց հասցներ,
կարող է փամփուշտ հարցներ, կարող է մեջ կպահեր, բայց դա տեղի չի ունեցել։ Այստեղ է պետք փնտրել մեր խնդիրները։ Մենք կարողանում ենք այ արագ այս փոփոխությունը մեր մեջ անել, թե չենք կարողանում։ Եթե կարողանում ենք, մենք կգտնենք այդ ռեսուրսները։ Եթե չենք կարողանում, մենք մեզին չենք դատապարտում։ Էս է հարցը։ Մենք իհարկե կշարունակենք աշխատել, մենք իհարկե կլինենք մաքսիմալ ճկուն։ Բայց մեզ պետք է, որպեսզի մենք, ելի եմ ասում, հիմա մեր ճանապարհն ինչ է։ Որտեվ անընդհատ Ադրբեջանն է երևի զարմանում է, որ այսքան ամբողջ աշխարհից զենք ենք բերում, ամբողջ զենքը թափում ենք Արցախի գլխին, մոջահեդներով, էլ տարբեր երկրների հատուկ նշանակության ջոկատայիններով եւ այլնով, այս ո՞նց է որ մինչեւ հիմա չեն հանձնվում։ Ո՞նց է որ չեն հանձնվում։ Մենք պետք է ասենք, որ մենք չենք հանձնվելու։ Այդ պետք է ասենք, ժողովուրդ ջան։ Բայց դա պետք է լինի ոչ միայն Facebook-ի լայք աջակցության խոսքեր, այլ պետք է չլինի այդ երևույթը, որ Հայաստանում պետք է չլինի բժիշկ, որ պատրաստ լինի, թեկուզ իր ամենահարազատին, իր որդուն տալ տեղեկանք, որ ինքը կորոնավիրուսով հիվանդ է, եւ չպիտի լինի մարդ, որ ձեռը պարզի, որ այդ տեղեկանքը վերցնի։ Պետք է այդ մարդ այդ իրավիճակը պետք է մարդու համար ավելի ծանր լինի, քան զոհվելը, քան հայրենիքի համար զոհվելը։ Այստեղ է խնդրեմը։ Եվ իմ առաջարկը է դա, եկեք էլի եմ ասում, մենք կաշխատենք, որպեսզի լինենք մաքսիմալ ճկուն։ Եվ կլինենք ճկուն, եւ կաշխատենք, եւ հիմա կլսենք, թե կփորձենք հասկանալ, թե Միացյալ Նահանգները իրենց առաջարկին դրժման համար ում են մեղադրում, ինչպես են արձագանքում եւ ինչ են պատրաստ անել որպես արձագանք եւ ընդհանրապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները։ Բայց էլի ես իմ աչքի առաջ գալիս են պատկերներ։ Կամ տեսարան, թե որ պարագայում է, որ մենք մեր խնդիրը կարող ենք լուծել։ Այ որ այդ բժիշկը եւ այդ քաղաքացին, կներեք, այտենց բժիշկ շատ ասցի, միայն բժիշկները կասեն, մեր այսքան աշխատանք չեմ գնահատում, մեզ արգահատանքի դիմեցին։ Ամենևին ես ուզում եմ գլուխ խոնարհել մեր այն բժիշկների առաջ, ովքեր այսօր երկու ճակատով են պայքարում, 3 նույնիսկ։ Մի ճակատը կորոնավիրուսը, մի ճակատը վիրավորները եւ երրորդ ճակատն է այնուամենայնիվ ցավոք սովորական հիվանդությունները հիմա չեն գնացել արձակուրդի։ Խոնարհվում եմ բոլոր բժիշկների առաջ։ Հանկարծ խնդրում եմ մասնագիտության եւ համքարության դեմ ասված որևէ բան չընկալել։ Ամենևին այդպես չի։ Եվ ես ուզում եի, որ պատկերը ամբողջական լինի եւ հույս ունեմ, որ նաեւ այս թեմայի շուրջ մենք կքննարկենք, մենք պետք է սա լինի։ Այսօր տպավորություն է, որ Արցախում պատերազմ է եւ իսկ Հայաստանում շատ չէ, տեղ-տեղ։ Այսօր ամբողջ պետությունը, բոլոր քաղաքացիները պետք է այս ռեժիմի մեջ լինեն։ Այսօր պետք է զինկոմիսարիատների առաջ տեղ չլինի, հերթեր գոյացած լինեն դիմակներով։ Շատ լավ է, կամավորագրումը գնում է, շնորհակալ եմ բոլոր այն քաղաքացիներին, ովքեր արձագանքել են, բայց ես ուրիշ բան եմ ասում եմ, որ պետք է տեղ չլինի, հերթեր պետք է լինեն, ընդ որում 24 ժամ։ 24 ժամ պետք է հերթեր լինեն եւ մարդիկ պետք է գնան մարտական պատրաստություն անցնելու եւ պետք է պատրաստ լինեն Պաշտպանության բանակի հրամանատարի ցանկացած հրաման կատարելու։ Որովհետեւ մենք ճակատագիր ենք։ Այսօր մեր ժողովրդի ճակատագիրն է որոշվում։ Եվ չկա ճակատագրի լուծման
ավելի լավ տարբերակ, քան ճակատագրի ղեկը սեփական ձեռքերը վերցնել։ Ինչը չի նշանակում, թե մենք այդպես կարծր Օրինակ Ադրբեջանն ուզում է Ղարաբաղի կապիտուլյացիան, բայց Ղարաբաղը չի ուզում Ադրբեջանի կապիտուլյացիան։ Չի ուզում։ Այսինքն այդպիսի խնդիր չունի ինքը դրած։ Պետք է այդպես անի, այնպես պետք է հայ ժողովուրդը աջակցի Ղարաբաղին, որ Ադրբեջանն է Ղարաբաղի կապիտուլյացիան չուզենա։ Իրանք հիմա ինչքան մտածեն, որ այ էսա մի քիչ է մնացել, մի քիչ էլ եւ իրանք հարցը կլուծեն, հիմա մեր ժողովուրդը իր արձագանքով պետքա ցույց տա, որ չէ, տենց չի լինելու տենց լուծում, կապիտուլյացիա չի լինելու, կոտրվել չի լինելու, համաձայնվել չի լինելու։ Եվ դրա արտահայտությունը թիվ 1 արտահայտությունն է, որ ասում եմ, պետքա զինկոմիսարիատների դեմը հերթեր լինեն 24 ժամ։ Հերթեր լինեն 24 ժամ։ Սա է իմ ասելիքը, մենք կշարունակենք աշխատանքը եւ ըստ անհրաժեշտության ձեզ տեղյակ կպահեմ։ Ես գիտեք, անկեղծ ասած ամենաշատը ինչից եմ նեղվում։ Ես կուզենայի, որ բոլորդ, առանց բացառության բոլորդ, ամեն ինչ իմանայիք ինչա կատարվում on-line ռեժիմով։ Կուզենայի ամեն ինչ իմանայիք, բոլոր մանրամասները, առաջնագծի վիճակը, որտեղ ինչ եղավ, ով որտեղ ոնց գործեց եւ այլն, բայց իմ շատ գործընկերներ ինձ ամեն օր հետ են պահում այդպիսի բանից եւ ես իրանց հասկանում եմ, որովհետեւ ի վերջո ռազմական դրությունային ինչ որ բաներ պատմելիս պետքա ցավոք սրտի կամ չգիտեմ, մենակ մենք չենք իրար հետ խոսում, մեզ լսում են նաեւ կողքից եւ սա չկա ներքին խոսակցության հնարավորություն չկա։ Հակառակ դեպքում ես շատ ավելի բաց, շատ ավելի պարզ շատ բաների մասին կխոսայի։ Ես մեկ-մեկ նեղվում եմ, որ ասենք ինչ որ մի ժամանակ է լինում, երբ որ ինֆորմացիա չենք տալիս մենք ժողովրդին ամբողջական։ Քավլիցի հանկարծ որևէ մեկը հանկարծ չմտածի, թե դա անում ենք այն պատճառով, որ ինչ որ բան ուզում ենք թաքցնել։ Բացարձակապես։ Միայն այն պատճառով, որ ռազմական դրությունը, ռազմական պայմանները ունեն իրենց առանձնահատկությունները եւ գիտեք դրանից ընդամենը դրանով են կաշկանդված, այդ առանձնահատկությունները հիմնավոր են, այնպես չի որ ձև են անում։ Բայց էլի ասում եմ, որ մեր հիմնական այսօրվա բանաձևը պետքա լինի այն։ Նախ չկա ուրիշ մեկը, որ լուծի, կանգնի, ընդհուպ զոհվի, չկա ուրիշ մեկը։ Հանուն հայրենիքի եւ չի կարող, էլի եմ ասում, պատերազմում փլավ չեն բաժանում, շոկոլադ չեն բաժանում։ Եվ որևէ մեկի վախկոտությունը, փոքրոքությունը չի կարող, պետքա մթնոլորտը երկրում լինի, որ արդարացում չի ունենալու։ Եվ ես հատկապես մեր կանանց եմ ուզում դիմել։ Մեր կանայք, խնդրում եմ, որ այսօր մեր երկրում պետքա այսպես թասիբը եռար, այսպես Հայաստանը եւ Արցախը եւ Սփյուռքը պետքա թասիբի կաթսա լիներ։ Սփյուռքը իմիջիայլոց թասիբի կաթսա է հիմա։ Եռում է Սփյուռքի թասիբը այսօր եռում է, ինչի կապակցությամբ ուզում եմ գլուխ խոնարհեմ մեր սփյուռքահայ ժողովրդի առաջ։ Հայաստանում այդ թասիբը հələ դեռ այդքան չի եռում։ Եվ այստեղ իմ կարծիքով մեծ դեր ունեն մեր կանայք։ Եվ մեր կանայք պետքա մեր տղամարդկանց ասեն, որ այս իրավիճակում որևէ երկմտություն որևէ մեկի կողմից չի ներվելու։ Կանայք ոչ թե պետքա պայքարից, հաստատակամությունից ետ պահեն իրենց տղամարդկանց, որդիներին, ամուսիններին, եղբայրներին, այլ ընդհակառակը։ Պետքա թասիբը եռա Հայաստանի Հանրապետություն։ Եվ սա մեր հաջողության գրավականը եւ ընդ որում սա ասում եմ ոչ թե աշխարհին եւ աշխարհի տրամաբանությանը վնասելու, այլ ընդհակառակը գտնելու փոխշահավետ կառուցողական լուծումներ։ Սա է իմ կոչը եւ խնդրում եմ հատկապես մեր կանայք
ուշադրություն դարձնեն իմ ասածին։ Շնորհակալ եմ։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ծառայում եմ բոլորիդ եւ պատրաստ եմ ենթարկվել ձեր ցանկացած որոշման, բայց քանի դեռ կատարում եմ գերագույն հրամանատարի պարտականությունները, քանի դեռ գերագույն հրամանատար եմ, ուրեմն պահանջում եմ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ենթարկվի իմ կոչին, իմ որոշմանը, իմ հրամանին, հասկանալով, որ մյուս կողմից ժողովրդի ծառան եմ, ես էլ պատրաստ եմ ժողովրդի ցանկացած որոշմանը ենթարկվել։ Էս է պայմանը։ Եվ իմ հրամանն է նա, որ ամեն տղամարդ հենց հիմա պետքա ոտի կանգնի եւ գնա իր զինվորական կոմիսարիատ։ Սա իմ հրամանն է։ Եվ կանանց էլ խնդրում եմ քաջալերել, են կանայք, որ ովքեր իրենց մեծ ուժ են գտնում կանգնելու հանուն հայրենիք, իրանք էլ թող գնան։ Թող իրենք էլ ջոկատներ կազմեն։ Սա հազարամյա կռիվ է։ Այսքանը, շնորհակալ եմ։